Եվ նաև զգալով, որ թշկանի բնապահպանական հաղթանակը նաև որոշակի հույս ներշնչեց բնակչության մարդկանց, բնության նկատմամբ ինչ-որ հետաքրքրություն առաջացրեց բնակչության շրջանում, դրա համար ի վերջո եկանք այն որոշման, որ պետք է ավելի համակարգված եւ երևի համահայկական մոտեցում ցույց տալ բնապահպանական խնդիրներին։ Դրա համար որոշվեց այս նախաձեռնությունը սկսել եւ առաջարկել այդ գործընթացը սկսել եւ ավելի համակարգված աշխատել այդ ուղղությամբ։ Հիմա այս կարտամ հայտարարության տեքստը, հետո եթե հարցեր կլինեն քննարկումներ, արդեն կդիմենք։ Ուրեմն հայտարարություն։ Մենք Հայաստանի Հանրապետության մի խումբ քաղաքացիներս, ներառյալ Արցախի եւ Սփյուռքի մեր հայրենակիցները, փաստելով, որ ներկայումս Հայաստանում եւ Արցախում, օգտվելով հանրության լայն շրջանակներում էկոգիտակցության ոչ բավարար մակարդակից, բնապահպանական ոլորտի օրենսդրական դաշտի անկատարությունից եւ պետական կառավարման համակարգում առկա կոռուպցիոն երևույթներից մեծ թափով ընտանում է հայրենիքի էկոգաղութացում, օտար կապիտալի եւ ներքին օլիգարխիայի կողմից բնական ռեսուրսների լայնածավալ ու անխնա շահագործման միջոցով, որն էլ բերում է բնության անդառնալի կորուստների ու հատկապես գյուղական բնակավայրերի բնակչության սոցիալական ժողովրդացման եւ համատարած արտագաղթի։ Նկատի ունենալով, որ Հայաստանի Հանրապետության իշխանությունները ոչ միայն գործնական քայլեր չեն ձեռնարկում համազգային ասաղավետը կանխելու ուղղությամբ, այլ նաև հենց իրենք են հանդիսանում այդ ամենի անբաժանելի մասն ու դրա հովանավորը, հաշվի առնելով, որ օրվա հաց վաստակելու բերի տակ գկած հայրենաբնակ ժողովուրդը, հատկապես նրա այն հատվածը, որը հայտնվել է բնական ռեսուրսները թալանող կապիտալի տնտեսական գերության մեջ, իզորու չէ միայնակ դիմագրավելու եւ շտկելու իրավիճակը, ազանք հնչեցնելով, որ մեր երկրի բնության ամայացումն ու թունավորումը, էկոարտագաղթն ու էկոգաղութացումը սպառնում են հայոց պետականության եւ հայրենիքում բնակվող հայության գոյությանը, գիտակցելով, որ բնապահպանությունը հայաստանապահպանություն է եւ իրավիճակը հնարավոր է շտկել միայն համայն հայության բնապահպանական ներուժի համախմբմամբ եւ համակարգված գործադրմամբ հայտարարում ենք։ Ուրեմն համահայկական բնապահպանական ճակատ կրճատ ՀԲՃ ստեղծելու գաղափարի մասին։ Համահայկական բնապահպանական ճակատի նպատակը պետք է լինի մեր հայրենի բնության պահպանության, տնտեսության, բանական զարգացման եւ սոցիալական արտադրության ապահովումը։ Այս նպատակին հասնելու ճանապարհին ՀՊՃ-ն հետամուտ է լինելու բնական միջավայրի պահպանմանը, վերականգնման ու զարգացմանը, բնական ռեսուրսների ռացիոնալ օգտագործմանը եւ վերարտադրությանը, շրջակա միջավայրի վրա տնտեսական եւ այլ գործունեության բացասական հետևանքների կանխմանը եւ վերացմանը, սոցիալական արտադրության սկզբունքով բնական ռեսուրսների օգտագործման արդյունքների բաշխմանը։ Նշված նպատակին հասնելու եւ խնդիրների իրականացման համար առաջարկում է ձևավորվել բնապահպանական մոնիտորինգի եւ գործողությունների կազմակերպման ու համակարգման համահայկական ցանց, որը բացառապես պետք է գործի օրինականության, թափանցիկության, հաշվետվողականության, կամավորության եւ բանականության սկզբունքներով։ Ցանցի գործունեություն իրականացնելու համար կստեղծվի համակարգող խորհուրդ, որը կհամակարգի տարածքային եւ ոլորտային սկզբունքներով ձևավորված աշխատանքային խմբերի գործունեությունը, այդ թվում կազմակերպչական, տեխնիկական, ֆինանսական, տեղեկատվական, քարոզչական, իրավաբանական ապահովման, ակտիվ գործողությունների եւ այլն։ Խորհրդի անդամ կարող են լինել բոլոր նրանք, ովքեր իրենց վրա կվերցնեն այդ աշխատանքները կատարելու պատասխանատվությունը եւ կկիսեն ՀՊՃ-ի նպատակներն ու գաղափարները։ Համակարգող խորհրդի ընթացիկ աշխատանքի համադասման նպատակով այդ պարտականությունն առաջարկվում է մեկամսյա ժամկետներով հեշտականությամբ, օրինակ այբենական կարգով հանձնարարել նրա անդամներին։ Ավագ սերնդի գիտելիքներն ու փորձը կիրառելու համար կկազմվի խորհրդատվական մարմին, որտեղ կներառվեն ոլորտի հայտնի գիտնականներն ու հանրային գործիչները։ Աշխատանքային խմբին առաջարկում է ձևավորվել ըստ ենթագոլորտային խնդիրների, օրինակ հանքավայրերով զբաղվող խումբ, փոքր հեկերով զբաղվող խումբ, իրավաբանական ապահովման խումբ, անտառների վերահսկման խումբ, էկոկրթական ծրագրերի խումբ եւ այլն։ Յուրաքանչյուր աշխատանքային խումբը պետք է ունենա մասնագետ խորհրդատու։ Առաջին հերթին անհրաժեշտ է կառույցներ ձևավորվել Երևանում, Գյումրիում, Վանաձորում, Ստեփանակերտում, իսկ արտերկրի հայության մասով Լոս Անջելեսում եւ Մոսկվայում։ Անդամակցությունը ՀՊՉ-ին կամավոր է, սկզբնական շրջանում բոլոր աշխատանքները կատարվելու են կամավորության սկզբունքով։ Հետագայում հնարավոր է համարվում խորհրդատվական եւ այլ ծառայությունների վճարովի կատարումը։ ՀՊՉ-ի բնականոն գործունեության ապահովման համար նախատեսվում է ստեղծել նաեւ բնապահպանական հիմնադրամ։ Նաեւ ուրեմն